Սիրելիներ, ես զարմանում եմ, գտնվում եմ հնդկական ռեստորանում։ Հայերեն բոլորը ինձ չի սիրում հայերեն։ Սա քիչ հավես է։ Երաժշտությունը հնդկական է, ամեն ինչ հնդկական է։ Հնդիկները նստած, իսկ ես վայելում եմ հնդկական խոհանոցը։ Երբևէ չեմ պատկերացրել, որ համարձակ կմտնեմ, բայց հենց 40-ը ստուկնուտ արեց, որոշեցի ամեն ինչ փորձեմ այս աշխարհում։ Ինչ որ կարելի է փորձել։ Չխորանանք այդ բառերիս վրա, հա, փորձում եմ։ Փորձում եմ խոհանոցները, փորձում եմ այն ինչ որ չեմ երբևէ համարձակությունս չի ներել փորձելու։ Ամեն ինչ շատ համով է, համարձակ գնացեք հնդկական ռեստորան, կերեք ամեն ինչ, ինչ որ կարաք, համարձակ ամեն ինչ պատվիրեք, ինչ պատվիրեք, ամեն ինչ համով է լինելու, հատկապես բրինձի կարող եք համարձակ բրինձի բլինչիկներ պատվիրել, իրանք նաչինկայով են, շատ-շատ համով, շատ-շատ համով պատվիրեցի, իրանք բերեցին կոկոսի ինչ որ հետաքրքիր սոուս էին սարքել, կոկոսի, աղացած կոկոս էր, բայց ինքը շատ փափուկ էր, կարծես թե լիներ պանիրի նման, այ տենց փափուկ, ոնց որ կաթնաշոռ լիներ, բայց ոնց որ դու կոկոս ես ուտում, դու հասկանում ես, որ դու կոկոս ես ուտում։ Բերեցին շատ հետաքրքիր սուպ, շատ հետաքրքիր սուպ, այդ սուպը կերա, իրականում շատ դուրս եկավ, ինքը կանաչ ոլոռով, կանաչ լոբիով, սենց հետաքրքիր, ուղղակի շատ կծու էր մի քիչ ինձ համար, բայց շատ համով էր։ Հետո եգիպտացորենի ալյուրից աղացած շարիկներ, ընկույզով սարքած ու ինքը ժարիտ արած ու շատ համով սոուսով հյուրասիրեցին, շատ համով էր։ Մի խոսքով, մի վախեցեք, գնացեք հանգիստ, ինչ ուզում եք, պատվիրեք, ամեն ինչ շատ համով է, ամեն ինչ շատ մեզ հարազատ է, մեր քիմքին հաճելի է։ Ամենածիծաղալուն էր, որ այս հնդկական կոլորիտում, որտեղ լիքը հնդիկներ են աշխատում և հյուրերը նույնպես, կար, ինձ սպասարկեց վրացի մատուցող, շատ հետաքրքիր էր, ու ասում եմ, ոյ պանիր, ասում եմ, մենք էլ ենք պանիր ասում, ասաց, հա, հնդիկները ամեն ինչ վերցրել են հայերից, ասում, չէ, այդքան էլ տենց չի, բայց որ դուք տենց խոստովանեցիք, շնորհակալություն, շատ հաճելի էր, ասում եմ, դուք ամենաբարի վրացին եք, ես ճանաչում եմ։ Հա, ինքն էլ ինձ պահաբաց չթողեց, ասաց, որ ես ամենագեղեցիկ հայուհին եմ, որ ինքը ճանաչում է։ Ու ասաց, շնորհակալություն, հարցրեց, ամուսնացած եմ, թե ոչ։ Ցավոք ոչ մի շանսեր չունի, բայց գուցե հավես է։ Ու շատ հետաքրքիր է։ Ու ինձ թվում է արժի փորձել երբեմն ուրիշ ազգերի խոհանոց, դե մերը կա ու կա, ժողովուրդ։ Գույներ, գույներ, կյանքը շարունակվում է, փորձեք գույներ, վայելեք, փորձեք ամենակայֆ բանը, դու աճում ես մի քայլ, երբ որ նոր բան ես փորձում։ Նոր ծանոթություններ, նոր խոհանոց, նոր երկիր, նոր քաղաք, անգամ քո քաղաքում ինչ որ նոր թաղամաս, ինչ որ մի տեղ, որտեղ որ դու չես եղել։ Փորձեք, կյանքը կարճ է։ Վայելեք ինչ որ ձեր հնարավորությունների սահմաններում դուք կարող եք ձեզ թույլ տալ, մի ափսոսացեք։ Կյանքը կարճ է, սիրելիներ, իսկ դուք արժանի եք կյանքին։ Վազեցինք ապրելու։